Ներքին կարմիր աղբյուրի բնակի Չայկաս Վարդանյանը անակնկալի է եկել, երբ իրենից պահանջել են վճարել հողի հարկը։ Հողի հարկ են ուզում են հողից, որ չես կարող մշակես։ Իսկ չմշակվող հողը քիչ չէ, 4000 հեկտար խաղողի այգի, որն անմշակ է մնում ադրբեջանական թիրախում լինելու պատճառով։ Հայրենիքի պաշտպանության գործում ներդրում ունեցած տղամարդը պատրաստ է վճարել ցանկացած հարկ, եթե հնարավորություն լինի մշակելու հողատարածքը, եթե կարողանալ հողն օգտագործել, ապրուստի մշտական միջոց էլ կունենալ։ Ձեզ աշխատում Ռուսաստանում փոխարկում ապրում ենք։ Ներքին կարմիր աղբյուրի բնակիչների մեծ մասը հողից է եկամուտ ակնկալում, քանի որ քչերն են անասնապահությամբ զբաղվում։ Այն կոմունիստների վաղտը, որ ասենք մենակ 500 խոշոր բանը, այդ կոլխոզումները հիմա ամբողջ գյուղը կարող է 100 հատ խոշոր չլի։ Գյուղացին առայժմ չի դժգոհում թանկացումներից։ Դե մի այս ծմերվա սեզոնում գյուղացու այդքան ասենք թանկացումները չի ազդել, քանի որ իրանց բանը ամառ աշխատում են ծմերը ուտել։ Ասենք ամառվա ունեցած են հիմա օգտագործում։ Բայց ազդեցությունը չի ուշանալու։ Պետք է ասենք սալյարկա առնենք, որ բան անենք, գառնանաց անենք, ասենք հողը վարենք, դա թանկացել է, դա թանկացել է, ֆրենես կազմի է, ինձ կարա չազնի։ Ներքին կարմիր աղբյուրի բնակիչը հետևում է քաղաքական զարգացումներին, բայց չի ուզում խոսել այդ թեմայով, երբ է իրեն զայնը տեղ հասնում։ Պատգամավրի միջոցով խնդիրները բարձրաձայնելու հարցին էլի պատասխան կատակում է։ Ունենք, բայց չգիտեմ ունենք, թե չէ, ոչ թե ընտրված է, ընտրվել է, բայց դա անումով այլ է մենակ։ Հայկաս Վարդանյանը իր տանը հյուրընկալել է դասավանդիր Հայաստան ծրագրով գյուղում աշխատող ուսուցչուհիներից մեկին, դուստրն էլ նույն ծրագրով Արցախում է դասավանդում։